Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրում փոփոխություններ են կատարվել։ Պատճառը հավաստագրման գործընթացում առկա խնդիրներն էին։ Մեկն առնչվում էր անհետ կորած անձանց ընտանիքներին։ Քանի որ ծրագրում կա հիմնական պայման, որ ընտանիքի պարտադիր կազմում պետք է լինեն գրանցված ամուսինները եւ նրանց անչափահաս երեխաները, եւ այն դեպքում, երբ անհետ կորած անդամը գրանցված ամուսիններ, ունենում էին խնդիր եւ ընտանիքի մյուս անդամները չէին կարողանում դիմել եւ ստանալ հավաստագիր։ Այժմ պայմանը չի տարածվի ընտանիքի այն անդամների վրա, որոնք դատարանի վճռով ճանաչված են անհայտ բացակայող։ Սա հնարավորություն կտա ընտանիքի ծրագրի հիմնական պահանջները բավարարող մյուս անդամներին օգտվելու աջակցությունից։ Երկրորդ խոչընդոտը կապված էր այն ընտանիքների հետ, որոնցում 2023 թվականի սեպտեմբերի դրությամբ անչափահաս երեխա կար, որը ծրագրին դիմելու ժամանակ չափահաս էր դարձել։ Այս պահից սկսած արդեն բոլոր այն ընտանիքները, որտեղ 23 թվականի սեպտեմբերի 19-ի դրությամբ անչափահասը ներկայում չափահաս է, կարող է չդիտարկվել ընտանիքում որպես պարտադիր անդամ եւ կարող է դիմել որպես առանձին ընտանիքի անդամ։ Մեկ այլ փոփոխությամբ ընտանիքներն արդեն կարող են երկու փաստաթղթի փոխարեն ներկայացնել մեկը, խոսքը 2022 թվականի դեկտեմբերի 12-ից մինչև տեղահանումն ընկած ժամանակահատվածի մասին է։ Եթե շահառուն ներկայացնում է առնվազն մեկ փաստաթուղթ, դա արդեն բավարար է համարելու, որ նա Ղարաբաղից է եւ երկրորդ նմանատիպ փաստաթուղթը պահանջելու կարիք ուղղակի չկա։ Թեև նման խնդիրների բախվել են երկու տասնյակը չգերազանցող ընտանիքներ, բայց փոփոխությունն արվել է, որպեսզի նրանք ևս կարողանան օգտվել բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրից, ընդգծում է նախարարության ներկայացուցիչը։ Այս պայմանությամբ մենք ունենք արդեն 3250 հավաստագիր ստացած ընտանիք, որոնցից 2954-ը հավաստագիրը ստացել են անշարժ գույքի ձեռքբերման բաղադրիչով, 102-ը ստացել են անհատական բնակելի տան կառուցման բաղադրիչով եւ 191-ը ստացել են գործող հիպոթեկային վարկի մարման աջակցության բաղադրիչով։ Այս 3250 ընտանիքներից այս պայմանությամբ 1220-ը արդեն իրացրել են իրենց հավաստագրերը։ Ամենաշատ հավաստագրերն իրացվել են Կոտայքի մարզում, հաջորդում են Երևանը, Արմավիրի, Լոռու, Արարատի, Սյունիքի, Շիրակի, Գեղարքունիքի մարզերը։ Գայանե Ղարագոզյանի խոսքով բնակապահովման ծրագրին դիմողների քանակը զգալի աճել է։ Վրեր Մկրտչյան, լուրեր։